անվարչապետ քաղաքացու որոշում կուսակցությունը դիմել էր գլխավոր դատախազին եւ ազգային ժողովի նախագահին Գագիկ Ծառուկյանին պատգամավորական մանդատի ձերկելու հարցով եւ այժմ քննարկումները հարցի շուրջ շարունակվում են ընդդիմադիր դաշտից մասնավորապես Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավարը կարծիք հայտնեց երեք որ պետք էր նախապես մինչև ընտրությունները այդ հարցը լուծել եւ իսկապես գործուն կերպով տարանջատել բիզնեսը քաղաքականությունից մյուս կողմից էլ այլ տեսակետներ են հնչում ԲՀԿ-ից նշում են որ Գագիկ Ծառուկյանը չի զբաղվում բիզնեսով Գագիկ Ծառուկյանը ձեր խոսքերն է կրկնում միառիթով դուք ասացիք որ նա խոշոր սեփականատեր է եւ դրանից հետո մի քանի առիթներով հարցազրույցների ժամանակ նա ինքն էլ պնդում էր որ խոշոր սեփականատեր է ընդհանուր առմամբ ինչպես է այս հարցին վերաբերում պատգամավորական մանդատի ձերկելու շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ ընդգծել, երբ որ խոշոր սեփականատեր ասել եմ, ես դա ասել եմ այն հարցին օլիգարխների մասին, հարցին ի պատասխան, որը էլի ես հայտարարել եմ, որ Հայաստանում օլիգարխներ չկան այլևս։ Եվ դրա պատճառով նաև քննադատության եմ արժանացել, որովհետև ասում են, հա, բայն այնա, հեսա, նայ։ Ես ասում եմ, օլիգարխ ի՞նչ ա նշանակում։ Օլիգարխ Օլիգարխիա ինչ նշանակում, նշանակում է քչերի իշխանություն։ Օլիգարխ նշանակում է մարդ եւ մարդիկ, ովքեր ունեն իշխանության վրա եւ իշխանության որոշումների վրա կոնկրետ ազդեցություն ունենալու լծակներ։ Եվ ես հիմա այստեղ պայմանականորեն օլիգարխ բառը օգտագործել եմ, բայց այդ առումով Հայաստանում օլիգարխ չկա։ Հայաստանում այդպիսի մարդ չկա։ Որ ասենք գա մտնի իմ սենյակ եւ ասի գիտես ինչ էս հարցը պետքա էսպես լուծես եւ ես ասեմ որ այ չէ կարող են գալ ցանկացած քաղաքացի կարող է փաստարկ ներկայացնել ասի գիտեք էս փաստարկով քաղաքական առումով ճիշտ լուծումը սա է եւ ես դա հաճույքով կընդունեմ եւ կիրականացնեմ բայց այդ քչերի իշխանության տրամաբանություն Հայաստանում չկա որովհետեւ Հայաստանում շատերի իշխանության տրամաբանությունն է եւ իշխանությունը ժողովուրդն է Ինչ վերաբերում է Գագիկ Ծառուկյանի հետ կապված դիմումին, դիմումը տրվել է ընթացակարգերով, պետք է քննարկվի, թող որոշում կայացվի։ Դա իրավական հարց է։ Իրավական հարց է եւ այդտեղ քաղաքական ենթատեքստ ես չեմ տեսնում։ Անդիմությունից նշում են, ասում են, երբ իշխանությանը ձեռնտու է այս հարցը առաջին քաշում, քաղաքական գործիչ կամ ձեռնարկատեր լինելու։ Ես էլի ասում եմ, էլի, այդպես ով որ այդպես ասում, ինքը իսկապես դեռ չի խորհրդամ չի մբռնել, թե Հայաստանի Հանրապետությունում ինչ հատ տեղի ունեցել եւ ինչ հատ տեղի ունենում։ Որովհետեւ ինչ ա նշանակում ձեռնտու է։ Այսինքն դուք մտածում եք մեր կառավարությունը ինչ որ ինտրիգների կարիք ունի։ Մենք ընտրություններում 70% ձայն ենք հավաքել։ Ես համոզված եմ, այն նախորդ անգամ էլ ասացի, ընտրություններից 3 ամիս հետո գրում են, վստահությունը բան ա եղել։ Վարկանիշը ընկել է, վստահություն ընկել։ Ես համոզված ասում եմ, այսօր լինի խորհրդանական ընտրությունները, մենք ավելի շատ ձայն կհավաքենք։ Ես դրանում ուղղակի չեմ կամ էլ մեկ էլ բան են անում։ Ասում են, հա, Էլի մեկ են թեժ աշուն թեժ գարունը մեկ էլ տեղափոխվել է։ Այսա process-ներ են սկսում։ Մարդիկ կան, ախր բան են անում, ասես ակնարկում են եւ փորձում են մեզ վախեցնել, որ իրանք բան կանեն, փողոց դուրս կգան, փողոցային գործընթաց կհարուցեն։ Պատկերացնու՞մ եք, ինձ վախեցնում են փողոցային գործընթացներով։ Ոնչ ասես, որ այդ մարդիկ չեն հասկանում, ինչա կատարվել Հայաստանի Հանրապետությունում։ Այդ հլա հարցա։ Մենք դրանից վախենում ենք, թե ներսում թակուն հույս ունենք, թե այնուամենայնիվ այդպիսի բան տեղի կունենա։ Որտեվ կարող է այդ փողոց դուրս գալը մեզ հավեսի գցի։ Մենք էլ փողոց դուրս գանք, որովհետև ոնց որ թե ժողովրդի մոտ երկրորդ հեղափոխության պահանջը հասունանում եւ մեզ քննադատում են, որ ինչ որ հարցեր կան հեղափոխական տեմպերով եւ ձևերով չեն լուծվում։ Եվ գուցե կան շատ հարցեր, որ այս ընթացակարգերով չի լինում լուծել, բայց այլ փողոց դուրս գալ հեղափոխության երկրորդ փուլը անելով շատ արագ կլուծվի։ Իտու փողոց դուրս գալով մեզ վախեցնում։ Դուք մտածում եք, մենք մեր իշխանություն, այսինքն վստահության խնդրեմ ունի, որ պետք է սենց ձեռները դողընկած ասի, վայ, էս մեկին սենց է, մեկին սենց։ Այդ մարդիկ չեն հասկանում, ինչ ա կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Այդ մարդիկ չեն հասկանում, որ Հայաստանի Հանրապետության գործող վարչապետ իշխանություն պահելու խնդիր չունի։
Եվ իրենք շարունակում են 5 կատեգորիաներով մտածել։ Եվ մարդիկ կան Սերժ Սարգսյանի այն իշխանության տարիներին, այնքան բանը կուտակվել իրենց, որովհետև չեն ասել, որովհետև չեն կարողացել ասել, որովհետև վախեցել են ասել։ Որովհետև պայմանավորված են եղել, որ իրենց չափը այսքանն է, սրանից ավել դուրս չեն գա։ Հիմա այս ազատության հնարավորությունից օգտվելով, ասենց բանը ամբողջ էներգիան բան են անում, դուրս են հորդում։ Մեկ-մեկ ես որ նայում եմ, օրինակ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին, ո՞նց են, ինչի համար են քննադատում եւ ո՞նց, որ մարդ տեղյակ չլինի, կմտածի, թե Հայկ Մարությանը 15 տարի Երևանի քաղաքապետ է։ Մարդը 6-7 ամիս է Երևանի քաղաքապետ ընդամեն։ Բայց այդ մարդիկ կյանքում Տարոն Մարգարյանի հասցեին, համարժեք բան չեն ասել, ինչի չեն ասել։ Եվ հիմա այդ կուտակվածը, որ եւ կոմպլեքսները, որ իրանք չեն կարողացել ժամանակին խոսեն, մի քանի հայտնի հանգամանք, անհայտ հանգամանքների բերումով, հիմա ասենց էներգիան պարպում են, ես շատ գոհ եմ դրանից, այո, որովհետև հեղափոխությունը նաև այդ մարդկանց համար է, որ նրանք ազատությունից լիարժեք օգտվեն։ Բայց ասում եմ, մեզ այդ անհետ է մեզ բանով փողոց դուրս գալով վախեցնելը։ Շատ գործեր կան, ասում եմ, որ վարչապետի կաբինետից շատ ավելի դժվար է լուծել, քան հանրապետության հրապարակում և հեղափոխական միջոցներով։